Հայաստանի Հանրապետության մեծարգուն նախագահ, դատական, իշխանության հարգելի ներկայացուցիչներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի դիվանագետներ, դատախարության հարգելի աշխատողներ, հարգելի ներկաներ, նախ թույլ տվեք դատախարության համակարգի բոլոր աշխատողներին, գլխավոր դատախազի գլխավորությամբ շնորհավորել մասնագիտական օրվա առիթով և ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրության ամենամեծ ակնկալիքը եղել և շարունակում է մնալ արդարությունը։ Արդարությունը բոլոր ոլորտներում, սկսած սոցիալականից, ավարտած քաղաքականով և իհարկե արդարության ամենակարևոր արտահայտումը թերևս արդարադատությունն է։ Եվ մենք որպես քաղաքական իշխանություն այս ուղերձը ամեն օր մեզ հետ ունենք, սկսած սոցիալականից և վերջացրած արդարադատության ոլորտում էական բարեփոխումներ իրականացնելով։ Իհարկե օրվա հետ կապ չունի, բայց քանի որ սոցիալական արդարություն նշեցի, շատ կարևոր իրադարձություն է այսօր Հայաստանում տեղի ունենում, նվազագույն կենսաթոշակը Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ինքը ըստ էության ընդհուպ մոտեցել է նվազագույն պարենային զամբյուղին, և նաև պիտի ընդգծեմ, որ կենսաթոշակի անկանխիկ ծախսման դեպքում հետվճարի համակարգից օգտվողների համար նաև անցել է նվազագույն սպառողական զամբյուղը, բայց ես կուզենայի բնականաբար ավելի շատ կենտրոնանալ արդարադատության վրա։ Մենք այս տարիներին նաև էականորեն աշխատավարձի բարձրացումներ ենք ունեցել արդարադատության ոլորտում։ Հակակոռուպցիոն կոմիտեն ի սկզբանե ստեղծվել է բարձր աշխատավարձով, նաև դատախազության համակարգի աշխատավարձերն են գրեթե կրկնապատկվել, և ես նաև դատական համակարգում, քնչական համակարգում, և իհարկե հասկանալի է, որ այդ մոտեցումները միշտ չէ, որ ընդունվում են բարյացակամորեն, բայց ես ամեն անգամ այդ աշխատավարձերի բարձրացման անդրադառնալով ասում եմ, որ մենք դա անում ենք առաջին հերթին ոչ թե հանուն դատախազների, դատավորների, քննիչների, այլ առաջին հերթին հանուն քաղաքացիների, որովհետև այդ միջոցով մենք նպատակ ունենք բարձրացնել քաղաքացիներին մատուցվող ծառայության արդարադատության որակը։ Եվ այս առումով իհարկե մեր քաղաքական խնդիրն է Հայաստանում արդարադատության նոր ստանդարտ սահմանել, և այդ նոր ստանդարտը ես հավատում եմ, որ սահմանման ճանապարհին է, հաստատման ճանապարհին է, իհարկե դա հեշտ ճանապարհ չէ, բայց մենք հետևականորեն գնում ենք այդ ճանապարհով։ Ուզում եմ ընդգծել, որ երկար բանավեճերի քննարկումների արդյունքում Հայաստանում ի վերջո ստեղծվեց ապօրինի գույքի բռնագանձման համակարգը կրկին դատախազության համակարգում, և այդ մեխանիզմը սկսել է գործել։ Իհարկե դեռ արդյունքները առջևում են, բայց ես համոզված եմ, որ նաև միջազգային մեր գործընկերների աջակցությամբ մենք այս ոլորտում կկարողանանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ակնկալիքները օրենքի գերակայության պայմաններում ապահովել, որովհետև արդարության զգացման շատ կարևոր բաղադրիչ է։ Ուզում եմ մի կարևոր հանգամանք եմ ընդգծել, որ այսօր Հայաստանի Հանրապետության լրահոսում շատ հաճախ են հայտնվում տեղեկություններ, որ օրինակ ամենատարբեր առիթներով հարուցված քրեական գործերով նաև քաղաքացիները, նաև անդիմության ներկայացուցիչները այդ թվում արդարանում են, այդ թվում դատապարտվում են, այդ թվում ամենատարբեր որոշումներ են կայացվում, և սա նույնպես արդարադատության նոր ստանդարտի հաստատում է, որովհետև կար ժամանակ, երբ որևէ մեղադրանք գնում էր դատարան, ըստ էության 99.9% հավանականություն կար, որ դատարանում այդ մեղադրանքը կհաստատվի։ Հիմա միշտ չի, որ այդպես է, բայց մյուս կողմից իհարկե մենք ակնկալում ենք, և գիտեմ, որ դատախազության մոտեցումն էլ դա է, որ մենք ամեն գործի վերաբերվենք և մոտենանք այն տրամաբանությամբ, որ իհարկե մեղադրանքները դատարանում պատշաճ պաշտպանվեն։
Եվ ուզում եմ ընդգծել նաև, որ դատական և դատախազական համակարգի նկատմամբ կառավարության և քաղաքական մեծամասնության ուշադրությունը ունի նաև տնտեսական շատ կարևոր շարժերը։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում բարեբախտաբար շատ լավ տնտեսական դինամիկա է հաստատված և մենք հավատում ենք, որ արդարության ոլորտում, իրականացված լրացուցի ծախսերը և ներդրումները, նրանք ապահովում են հետագա տնտեսական աճը, որովհետև տնտեսության և ներդրումների համար ամենակարևոր պայմաններից մեկը օրենքի գերակայությունն է և հավասար իրավական դաշտի առկայությունը։ Այսօր ես չեմ կարող չընդգծել ևս մի պատմական փաստ մեր դատախազության 105-ամյա պատմության ընթացքում առաջին անգամ գլխավոր դատախազի պաշտոնում պաշտոնավարում է կին իրավաբան և սա շատ կարևոր իրադարձություն է, չնայած էլի պետք է ընդգծեմ, ասել եմ նախկինում, որ գլխավոր դատախազի թեկնածու առաջադրելիս քաղաքական մեծամասնությունը գենդերային տրամաբանությամբ չի առաջնորդվել, այլ առաջնորդվել է մասնագիտական արժանիքների տրամաբանությամբ, բայց մյուս կողմից սա շատ կարևոր սիմվոլ է մեր երկրում տեղի ունեցող խորը բովանդակային սոցիալ-հոգեբանական փոփոխությունների և նաև շնորհակալություն հայտնելով դատախազության աշխատանքի համար ներդրում ունեցած բոլոր գլխավոր դատախազներին, մենք հույս ունենք նաև, որ այս սիմվոլիկ և համոզված ենք, որ այս սիմվոլիկ փոխակերպումը նաև կնշանակի դատախազության համակարգի խորը փոփոխություններ, ընդ որում պիտի արձանագրենք, որ կին իրավաբան ունենք ոչ միայն գլխավոր դատախազի պաշտոնում, այլև գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնում, բոլորովին վերջերս երկու կին իրավաբան ունենք գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնում, նրանցից մեկը հիմա մարդու իրավունքների պաշտպանը, և կրկին շնորհավորելով օրվա առիթով դատախազության բոլոր աշխատողներին շնորհակալություն եմ հայտնում կատարված աշխատանքի համար և իհարկե մեր ժողովրդի ակնկալիքը ունենալ արդար հանրություն, այդ ակնկալիքի առաջնագծում դատախազությունն է դատարանների և քնչական մարմինների միջև և մենք հույս ունենք և համոզված ենք, որ այդ առաքելությունը կիրականացվի։ Դատախազության և իրավակարգի դերը պիտի լինի նաև ժողովրդավարության պաշտպանությունը, իրավունքի պաշտպանությունը։ Շատ կարևոր եմ համարում գլխավոր դատախազը ընդգծեց կոռուպցիայի դեմ պայքարը, որովհետև մեր համոզմունքը շարունակում է մնալ այն, որ կոռուպցիան քանդարար չարիք է յուրաքանչյուր պետության, առավել ևս Հայաստանի Հանրապետության նման մի պետության համար, որի մարտահրավերները մեզ հայտնի օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառով երբեմն կրկնապատկվում են, երբեմն եռապատկվում։ Կոռուպցիայի դեմ պայքարը պիտի շարունակի մնալ Հայաստանի և քաղաքական և դատաիրավական և օրենսդիր և մամուլի համար առաջնահերթ խնդիր, ընդ որում էլի ուզում եմ ընդգծել, որ երբեք չենք ունեցել և չենք ունենալու միտում կոռուպցիան տարբերակելու նախկին կամ ներկա տրամաբանությամբ։ Կոռուպցիան կոռուպցիան է, անկախ նրանից որ թվականին է դա տեղի ունեցել, ցանկացած թվականին տեղի ունեցած ցանկացած կոռուպցիան նույնպիսի վնաս է հասցնում ապագային և մենք չենք կարող հանդուրժել այդ երևույթի ներկայությունը մեզանում և այդ երևույթի դեմ մեր ամենօրյա պայքարը պետք է ավելի ու ավելի հետևական լինի։ Տիկին Վարդապետյան, ես եթե չեմ սխալվում, ձեզ գլխավոր դատախազի պաշտոնում ընտրվելու առիթով շնորհավորելու առիթ և հնարավորություն չեմ ունեցել, առնվազն հրապարակային և ուզում եմ ձեզ շնորհավորել, այդ պաշտոնում ընտրվելու առիթով սա առաջին հոբելյանն է դատախազության ձեր գլխավորությամբ, ամենայն հաջողություններ եմ մաղթում, շնորհակալություն եմ հայտնում ձեզ և դատախազության բոլոր աշխատողներին իրենց կատարած աշխատանքի համար և հույս ունեմ, որ մեր բոլորիս
ձգտումը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ակնկալիքը ունենալ արդար պետություն եւ արդար հանրություն մենք միասին կիրագործենք։ Շնորհակալություն։